Բարի լույս բոլորիդ, ուրեմն այսօր որոշեցին գնանք կաֆել առնելու, եթե ուզում եք տենակ մեր այսօրվա օրը, մնացեք մեր հետ, ես արդեն լողացել եմ, հագնվել եմ, մնմա գնամ մազերը չորացնեմ, պատրաստվում որ դուս գա։ Որն ես երգում, ուր ենք եթում այսօր, ավել ճիշտ դու ուրիշտ ես եթում, ուր ես եթում։ Մագդո։ Նո, քեզ տանենք տատի տուն։ Մի կան գնում է տատի տուն, մամա պապան գնում են կաֆել ջոգել ներքևի համար։ Սյո է կամ ազարս էլ չորասնեմ։ Սյո, մազերս խրծա, այդ գնում թեթև տուշ կսեմ ու լավա։ Ստե յաշիկ ունեմ, որ եկել ա, ստեթիվակի բացել եմ, բայց մանրամասին չեմ նայել, որ իր եկա ժամանակ ունեց, այս եկ բացեմ իր այդ գնայինք։ Իշտա։ Իմ ամեն օրվա թեթև հեշտ արակցրելու գործիքները, տուշ, ունքսանրելու բան, թափանցիկ տուշ կարելի ասել, մեկ էլ ունքի մատի տուշ։ Ասում ես ինչ արեցի։ Ինչ։ Բաքի քանի կուկում է։ Ահա։ Ուղղակի։ Ահա։ Okay. Մամը դու էհ։ Ահա։ Մի կան ես ընթացքում ինչ անում։ Այ, ես ինչ խելոք խելացի տղայա, ապրիմ տղեն, ինչ ես ուտում, բույնո, շատ ես սիրում բույնո։ Սյո, թեթև ունքերս, տուշ, ուշ ոչ մի բան, չեմ սիրում շատ ծանր կսվել, ես էլ սենց հակած, մնմա բոթաս, Այկա, քանի որ գիրոնել է պատրաստ չգործան դան միջով դուս գալը, որոշեցի բան էրեկ պաստացեց յաշիկը բացել, չնայած արդեն բացել եմ, թեթևակի նարել ենք, բայց եմ ես դուս գտեմ, նա մի կայն իչ, յաշիկի մեր մասը բենին էր, վերցրել եմ ես դիպի բոտհաս։ Ես մի հերոյին էի վերցրել վապշետը, բայց չգտես խիզիկը Մադրյանը չհավանեց։ Ես դրեցի, ասես կես սազումը դուրիր։ Չտեմ ձեր եմ թե ես կտանեմ։ Միկային։ Միկային է դիպի հատվարվել։ Միջոս կայնեց չգիտես ինչ պատճառներով, մի հատ բան եմ արել, թեթև սպարտինի բան էի ուզում, դերյայի ուզում, փորձել էի դրել, մի հատ սենց վերցրեցի, կողքերը սենց տղարեխներով ես լավ ներհակած, մի հատ ես եմ վերցրել, մի հատ ես էլի բենին, մի հատ շալվար սպարտինի, էլի բենին։ Մի հատ այսը կարմին է լրել, շատ եմ սիրում որակը, մի հատ մինի սերին։ Դե, էլ բան չունեմ, այս իր մինի եկոր չալվերնը, բայց մի հատիկ է գրխարկ ու շարը։ Հա, իմ։ Ուրա գրխարկ է։ Մի հատիկ է լերի գրխարկ։ Բոպշում, այդքան էր ոնց որ ասեցի իմ Զալանդոյից առած կոլի պաշարը, պատետի հայրեն ասած, ու վերջի գրխարկը վերետել չտամ, բերես, այս գրխարկն էի մեկ էլ առել, վապշետը առել էի Միկային, բայց գրխին մեծա, ատենց ավելի շատ բենի պտնի, Միկային թազակ առնամ, ճիշտա, հա,
ինքը որովհետև գլխարկ շատ է սիրում ու իր գլխարկները արևից կապույտներ մանան, գույնը խամրում են շուտ։ Այս ամեն ինչին ավել էի ինչքան էժանացած եմ սաղ առել, էժանացման վաղ, 200 քանի եվրո էր բռնել, մեկ էլ օփշի առևտրի 70 եվրոյից ավել որ բան էիր առնում, 20% զեղ չկար, այդ էլ հանած 160 քանի եվրո էր խոսքով դրել այս ամեն ինչին, բայց մենակ որ մեկը, ակոմիկա, մենակ այս բոթասի գինը հենց ինքը 130 եվրո էր, հենց որ ինձ թվում է հաստատ արժեր առնել այս ամեն ինչը, մեծամասնության բենի համար էր, չնայած էլի բաներ ունեմ առնելու, քիչ-քիչ երեխեքի արդեն ձմեռվա շորերի պաշարն եմ հավաքում, ասենք ասած, լավ, մնացեք մեր հետ, ես ես ամեն ինչը կհավաքեմ հիմա, ու մենք ուղևորվենք մեր կաֆելի խանութ, որովհետև մեր առաջի հարկը հլը սարքած չի, ու պետք է սարքենք, ու այդ ամեն ինչ սարքելու համար մեզ լիքը բաներա պետք առնելու, քիչ-քիչ պետք է առնենք, կտեսնվենք էլի։ Ստեմ մարդկա մասաժա լինում, մինչև մեր պապան պրծնի, որ դու զգանք, լավա, բայց էտ իմ գործիքնա, հուպա ուգլի եք ոմ եմ, լավա, սինք, այո տատիտուն, չյոմ ենք դնենք համտարդեն։ Մենք հասանք, անձրով ես։ Ավ է սիրնա։ Հիմա գնանք դեպի կաֆեներ։ Դեսի լողա մեղլան նայլի, դու իրան շատ ես էլի սիրում։ Մինչև հիրոն ընդեղ կաֆելի կրիաջոգում, ես էկամիցի չտե իրանք վրվրամ նայեմ։ Հենց այս սրանից, շրինով, պարկետի նման ահմել։ Սյո, համուզեցի մուզատը։ Հիմա մնաց պատերը։ Այս սրինա։ Ապա, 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 ստուգենք։ Ու այս ավա։ Հավոր։ Այս սեպա։ Ամար։ Ստոգ զեղու։ Դի հարցնենք, բայց սիրուն է շատ։ Եպ որ ուրիշ բան աստենում ես էլ ասիրում, ինս ձզնել ասիրում։ Երկալ իրար կրծելուց հետո եկանք կայնեցինք էսի որպես օր զուգարանի համար, էս էլ որպես պատ, բայց ինքը ժիվոյ ավելի սիրն է սպիտակ չի, սինց կացնե գույնոտը ու երանգներ ունի, մի խոսքով։ Չեն նկաուդ դը յուրը ճան։ Ես հայլիների մոլուցք ունեմ էլի, մանավանդ եպ որ իրանք մեզ տղոտներից են լինում։ Այ, այն է շատ սիրում, ես էլ էլ իկը կիսատ դեկորացիաներ ունեմ, որ պետք է ավելացնեմ տան մեջ էլի, այս իտը վսեքով։ Դրսի բանը դեմը դնելու խալի վերցրեցի սենց ռեզինոտ ու սենց լավ փրչիկոտ, պետի փոխեի չէի գտնում հարմարը։ Եթե ամեն ինչ վերցրեցինք կուխնու համար պակասպանն ենք իրոն գնաց բերի գա ու չքվենք տներով։
ასაცი იმასად. ჰაზი. დემკსეფეც. ფულეღოცი და რა. სახტერა ვრეცინ კირონ გნაც კაშკენ კამნაც ნიუგა. Kafel Nighting, Kafel Arang Hamel, Arang Verevi Rukhani Hamar, որովհետև այն վաղ որ ռեմոնտ ենք անում, մենք էլի կբաներ ունենք անելու, որը դե սենց մաքրել էինք, փոխել էինք, սարքել էինք, բայց ուղղակի աբո երպատերը մաքուրաբոյ ենք արել ներկել էինք, ու բոլներ ժամանակավորապես ժամանակավոր դալ էինք կպցրել։ Դեսս մտենք մապտի կաֆել այնք։ Հիանում եմ ինձնով։ Լոմպերը։ Երեսիքը չեն գալ։ Դու չես պարում։ Բապշե։ Ստիս մտքիտ մեջ իմա լավ էլ զումբում ես։ Հասանք, բայց ալարմի միջն եմ։ Իրոք քունս տանում եմ իր այլ կարգի։ Այն որ այնքան շուտ ենք զարթում ես երեխեքի հետ, վախտալին մի հատ եկել, որ միտեղ ես դուս գալիս, անկախ քեզ ինձ բժշկում ես։ Բայց հիմա ինձ համուզ եմ իջնել, հյուրին օգնեմ, կոֆե խմեմ, ուտենամ ինչ է լինում։ Փոշտը բացեցի, ինչ մի հատ էլ յաշիկ, ցխված յաշիկ, էս ինչա։ Հիկո վերև, գլխարկից մազրը սաղ ծղվելա, հեսա գնամ հետ, ինչ անեմ, կոֆե դնեմ ու գնանք իրար հետ երկրորդ յաշիկը բացենք, դնենք ինչ կա, բայց այս յաշիկը ես չեմ առը, բենի տատին առը, այն որ ասում է ե, այն վաղթվա առածի շորերի կեսն ա եկել։ Կոֆե սեկալեց եկա, հատնուս դեմ։ Հավմերներ չկային ու բենի ռազմերով շալվարներ չկային նոգնով։ Այս երկուս։ Այս իրունով այդ էլ կլնի։ Այս էլ երեկ։ Այս էլ այս իրուն։ Հես այս որ մի կանտայնակ ասիվանը Մոսոյի սպարտիվկից ես էլ եմ ուզում քարեդարդը նայմ, քարեդարդի մեջ են մի ատպան կայլ, Մոսոն որ կարող եշնի կարմի սպարտիվկով, ինք հիմա կարմի սպարտիվկայա ուզում, բայց ես էլ չեմ բայց մեծ են, չնայած Adidas-ի ռազմերները հիմնականում ավելի լեն են, քան ստեղ մնացած բաները, մնացած ֆիրմակը։ Մի խոսքով շնորհակալություն տատիկին, ինձ թվում է սաղել կլինեն, ու ավելի գալու փորձի։ Կանստացի կոֆե սվայել եմ, հանգստանամ, որովհետև արդեն ուղեղս ոնց որ թե կախում է։ Խոսքով հանգստանում եմ, հյուրն արդեն գնաց իր
կախվելի գործերով, չգիտեմ ինձ ինչ է ճապում ձևում կտրում անում, ոնց որ թե ուզում ա սկսի, որովհետև աբոյներ առավոտներ կտրել, մաքրել, որտեվորի չպտի աներ, խոսքով ես չեմ հասկամ դրանցից, հուսան որ չձանձրացակի մեսօրվա օրից, ձեզ հետաքրքիր էր, այս վիդյոն նայելուց հետո կսեղ մեկ զանգակի կոճակը կմիանակ իմ էջին ու կսկսեք ինձ հետևել, ես եք փորձեմ ամեն անգամ ձեր համար հետաքրքիր վիդյոներ նկարել, որ նայելու ցանկություն ունենաք, ու չեմ ուզում վիդյոները շատ երկար անեմ, որ չձանձրանաք, մի խոսքով հոգնել եմ ու ըղեսել կախումը, այսօր այսքանով վերջացրեցինք, սիրում եմ բոլորից, շնորհակալ եմ բոլոր մարդկանց, ովքեր որ նայցին այս վիդյոն մինչև վերջ ու լայքեցին, լավ, էլ ինչ եմ խոսում է, մի խոսքով լավ մնացեք, հուսամ ես էլ լավ կմնամ, նոր ուժերով ձեր համար թազա վիդյոներ կնկարեմ, դուք էլ կնայեք, կգնահատեք ու չեք ձանձրանա ամենակարևորը, նենց որ կոմենտներում մի հատ գրեք, դուք ին վիդյոները նայելու ձանձրանում եք, թե ինչ եք անում, թե չէ անիմաստ չտնեմ էլ իստեղ վիդյոներ նկարեմ ու ասենք դուք էլ էկրաններից ենկում ձեր համար ձանձրանակ, եթե անիմաստ եմ անում, չանեմ ուղակի, լավ մնացեք.